Վարևցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Western Armenia TV-ի հյուրն է Լիոնի հայագիտական հետազոտությունների ամբիոնի ղեկավար Ռենե Լեոնյանը։ Արցախի մեջ խաղաբահները մարտական պատրաստության զորավարժություններ անցկացուցած են։ Ջավախքի մեջ կփածվի երկու նոր արմատ լաբորատորիաներ։ Իրաքի ուր քաղաքը կփածվի քրիստոնյա օգտավորներու համար։ Էրդողան ու Ալիևը ներարվել են մամուլի ազատության գիշադիչներու ցուցակին։ Արեմտյան Հայաստանի Սեփաստիայի փուժի ճյուղը հրաշքներ կգործե։ Կգազմագերպին ուղևորափոխադրումներ թեպի Արցախի պատմամշակութային վայրեր։ Կյանք են հերացել աշխարհահռչակ դուդուգահար Ջիվան Կասպարյանը։ Western Armenia TV-ի եթերով Լիոնի հայագիտական հետազոտություններու ամբիոնի ղեկավար Ռենե Լեոնյանը ներկայացուց են նախագի ձեռնու ծրագիրները, որոնք կյանքի գոչած են Հայաստանի և Արցախի մեջ, որոնց մեկ մասը թեր ընթացքի մեջ է։ Խոսեցավ Լիոնի հայագիտական հետազոտություններու ամբիոնի մեջ կատարվող աշխատանքներու մասին, անդրադարձավ հատուկ ընդդրված նյութերուն, անոնց կարևորությանը ու արդիականությանը ներկա ժամանակներուն։ Ավելի քան 30 տարի իր և իր ընտանիքի հետ համատեղ հանդես գալով դարբեր բարեկորձական նախաձեռնություններով մանրամասն պատմեց այժմ Արցախի մեջ կատարվող աշխատանքներու մասին, որոնք շարունակական կլան։ Արցախի մեջ Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի ականանետային անձնակազմերը հերթական մարտական վարժանքներու շրջանակներուն կատարած են շարք ուսումնական առաջադրանքներ համացայն խաղաղապահ ստորաբաժանումներու մարտական պատրաստության ծրագիրի։ Այդ մասին հաղորդակրություն տարածած է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հաղորդակրության մեջ կսվի, որ թիտագետին ուսումնական գործողությունների ընթացքին զինվորական անձնակազմը կատարել է գործերը ականանետերը մարտական վիճակի բերելու հմտությունները։ Մարտական վարժանքները ամեն օր իրականացվին թիրքի դիմաց։ Անոր համար մենք կառուցել ենք մեր ծորանոցային ուսումնական և նյութական բազա, որտեղ հնարավոր է իրականացնել ինժեներական և քարտեզագրական ուսուցումը, ասաց է թիտագետի հրամանատար Ալեքսանդր Բելոուսովը։ Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության նախարարությունը գահայտնե, որ չնայած թիտագետերուն ռուս խաղաղապահներու շուրջօրյա հերթապահությանը, ռուսական խաղաղապահ զորքերու հրամանատարությունը նախատեսել է ուսումնական դասընթացներ խաղաղապահ ստորաբաժանումներու մարտական պատրաստության հիմնական թեմաներու վերաբերյալ, ներառյալ մարտավարական արդական և հատուկ պատրաստության, ինչպես նաև մարտական և այլ հատուկ տեխնիկայի վարումը։ Ընդհանուր առմամբ ռուսական խաղաղապահի զորախումբի շուրջ 50 զինծառայող ներգրավված է մարտական պատրաստության դասընթացին։ Ջավախքի մեջ կփածվի նոր երկու արմատ։ Հուլիսի 12-ին Ջավախքի Նինոց Մինթաքաղաքին մեջ տեղի ունենա արմատ ինժեներական լաբորատորիայի պաշտոնական բացման արարողությունը, իսկ հուլիսի 13-ին տեղի ունենա արմատի պաշտոնական բացումը Խարքարակի շրջանի Օլավերտ գյուղին մեջ։ Այժմ Նինոց Մինթայի արմատ կհաջախեն 105, Օլավերտ 48 երեխա։ Ձրագրի նպատակն է խթանել Ջավախքի մեջ տեխնոլոգիական գրթության զարգացմանը, տեխնոլոգիական զբաղվածության ընդլայնմանը, հավելյալ դնդեսական ակտիվությանն ու ստեղծել աշխատանքի հնարավորություններ, ինչպես նաև հայրենիքը չլքելու հերանգարներ։ Արմատներու հիմնական ծրագիրը Ջավախքի մեջ կիրականացվի Ջավախքին աջակցություն հիմնադրամի առաջադար տեխնոլոգիաներու ցերնարգություններու միության հետ համակորձակցությամբ և անհատ բարերարներու ուղարույցներու աջակցությամբ։ Հիշեցնենք, որ արմատը կներկայացնե ինժեներական լաբորատորիաներ ու ցանց, որը դպրոցականներուն գուսուցանե բարձր տեխնոլոգիաներու գիտություն։ 1915 թվականին հայերու թեմիրակորձված ցեղասպանության հետևանքով բազմահազար հայ բնակիչները ստիպված եղան լքել իրենց փնորանը։ Փախստական հայերուն ընդունեցին մերձավոր արևելքի շարք մի երկիրներ, անոնց մեկ մասը թուրք բարբարոսները քշեցին թեպի միջաքետք։ 1920-ականներուն Իրաքի մեջաբաստան ներկայացած են շուրջ 90,000 հայ, ավելի ուշ անոնց մեկ մասը հերացան երկիրեն, մեկ մասը հայրենաթարց եղան Հայաստանի Հանրապետություն։ Այսօր Իրաքի մեջ կբնակին մոտ 10,000 հայեր, որոնք բնականաբար գտավանեն քրիստոնեությունը։ Անոնք հիմնականը կբնակվին Բաղդադի, Բասրա, Մոսուլ, Քիրքուկ և հյուսիսային սահմանամերձ Զախո քաղաքներուն մեջ։ Վերջերս Հրոմի Բաբի Իրաք կատարած այցելն իդք երկրի հինավուրց ուր քաղաքը, որը երկար ժամանակ փակ եղած է քրիստոնյաներու համար, իր թուրերը գտնա քրիստոնյա ուխտավորներու առջև։ Իրաքի մեջ և երկրեն թուրս բնակվող քրիստոնյա փոքրամասնությունները հնարավորություն կունենան այցելելու եկեղեցիներ և կատարելու իրենց սուրբ ուխտը։ Լրագրողներ առանց սահմաններու գազմագերբությունը հրապարակել է մամուլի ազատության գիշադիչներու ցուցակը։ Անոր մեջ ընդգրկված են 37 պետություններու և կառավարություններու ղեկավարները, որոնք ըստ հեղինակներու երկրի մեջ քրակնություն կմտցնեն և բռնություններ կհրահրեն լրագրողներու նկատմամբ։
2021 թվականին լրակրողներ առանց սահմաններու միջազգային հասարակական գազմագերբությունը ցուցանակներ կգազմե, որոնք անվանե «Քիշադիչներու պատկերասրահ»։ Լրակրողներ առանց սահմաններու գազմագերբությունը այս երկիրներեն 21-ի մեջ իրավիճակ անվանել է վատ, իսկ 16-ի մեջ շատ վատ։ Եվ ըստ անոնց մամուլի ազատության որոշակի ոտնահարումներ տեղի ունենան 132 նահանգներու մեջ։ Մամուլի ազատության քիշադիչներու միջին տարիքը 66 տարեկանն է։ Շատերը ղեկավարեր են 2 տասնամյակ կամ ավելի։ Ցանգին մեջ ներառված են նաև Թուրքիա և Ադրբեջանի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանը և Իլհամ Ալիևը։ RSF-ը գնշե, Թուրքիայի նախագահը չի սիրել լրատվամիջոցներուն, ավելի ճիշտ անգսիրե, որ լրատվամիջոցները հնազանդ լան և քովերքեն իրեն։ Անգհետապնդե քննադատներուն օրենքով, որը թույլ կտա անոնց պատասխանատվության ենթարկել նախագահին վիրավորելու համար, և ահաբեկչության մասին օրենքով, որը թույլ կտա ցանկացած տեսակի չարաշահումներ։ Գազմագերբությունը գշեշտ է, որ վերջին 5 տարվա ընթացքին ավելի քան 100 լրակրողներ ֆիզիկական բռնության ենթարկվել են։ Լրակրողները գշարունակեն ազատազրկման ռիսկի դակ ըլլալը։ Արեմդյան Հայաստանի Սեպաստիանը անկիչ է, թե քյուղի բնական աղբյուրի ջուրը ըստ ավանդության գպուժե հոտածավերով և շարքմայլ հիվանդություններով դարաբող հիվանդներուն։ Գենթատրվի, որ քետնեն փխող ջուրը կնվաստե գատվածահար հիվանդներու աբակինմանը։ Այստեղ որոշ ժամանակ մնացած հիվանդները աբակինվեր են։ Գսեն, որ անդամալույց հիվանդները, ովքեր չեն կարող ոտքի կանգնել, այստեղ են կմեկնին քայլելով։ Նույնիսկ անգողնային հիվանդները, ովքեր գուքան այստեղ, վեր կգնան։ Նշենք, որ նման վայրեր Արեմտյան Հայաստանի մեջ շատ կան։ Հիշենք Սեպաստիայի փուժի ցուգերով հարուստ լիճը, որտեղ կփուժվին շարք մամաշկային հիվանդություններ։ Արցախի Հանրապետության Էկոնոմիկայի և Գյուղատնտեսության նախարարության աշխատակազմի զբոսաշրջության վարչությունը ընթացիկ դարվա հուլիսի 17-ին մինչև օգոստոսի 22-ը «Տուրիստ բաս ծրագիրի» շրջանագին իրականացնե ուղևորափոխադրումներ Նիկոլ Դումանի դուն թանգարան, Քանցասար և Ամարասի վանական համալիրողություններով։ Ուղևորափոխադրումները իրականացվին յուրաքանչյուր շաբաթ և գիրագյորերը ժամը 10-ին Ստեփանագերդի վերածնունդի հրապարակեն։ Ծրագիրին մասնակցել ցանկացողները դոմսերը կարող են ցերկ բերել զբոսաշրջային տեղեկատվական կենտրոններեն։ Մանրամասներու համար քաղաքացիները կարող են դիմել Էկոնոմիկայի և Գյուղատնտեսության նախարարություն։ Գյանքեն հերացած է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովրդական արտիստ Ջիվան Կասպարյանը։ Արմեն Պրեսի հաղորդման այդ մասին Facebook-ի իրաչին քրած է անոր թորը Ջիվան Կասպարյան գրցերը։ «Շատ մեծ ցավով կգրեմ իմ մեծ կորուստի մասին, աստված հոգիտ լուսավոր բահե երկնքի մեջ ընդգծերե ան»։ Նշենք, որ Ջիվան Կասպարյանը դուդուգի մեծ վարպետ էր, որի իր արվեստով աշխարհին ծանոթացուց անգրկնելի հայկական դուդուգի հնչույները։ 2008 թվականին դուդուկն ու իր երաժշտությունը վերնակիրով հայկական ոչ նյութական մշակութային ժառանգության դարը ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Ջիվան Կասպարյանի և Ջիվան Կասպարյանի կատարողությամբ իմպրովիզացիա ստեղծագործությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։